Ինչու է կարևոր հասկանալ, որ համեմատ Ֆրանսիայի Ռուսաստանի Դաշնությունը չի կարող համարվել Հայաստանի Հանրապետության Դաշնակից պետություն։ Շատ պարզ։ Ֆրանսիայի ազգընտրինները միանձնյա աջակցում են Հայաստանի Հանրապետությանը, մինչդեռ Ռուսաստանի Դաշնության պետական դումայում ու Դաշնային խորհրդում ոչ միայն չեն աջակցում մեր երկրին, այլ ընդհակառակը սերտորեն աշխատում են Բաքվի օլիգարխիայի ու անձամբ Ալիևի կլանի հետ, քանի որ վերջինս ունի ոչ թե ուղղակի փող, այլ անսահման փող բոլոր ռուս պաշտոնյաներին մի քանի անգամ գնելու ու վաճառելու համար։ Նույնը կարող է հեշտությամբ տարածվել նաև Լավրովի վրա, որին վերջին մի քանի տարիների ընթացքում ռուսական անկախ լրատվամիջոցների հետաքննող լրագրողները նկատել էին թուրքական օլիգարխների առանձնատներում ու յախտաների վրա հանգստանալիս, առանց անհանգստանալու, որ դա դիվանագետի կեցվածք չի։ Եվ ահա, իր փայլուն Լավրովյան պլաների մի նոր փուլի իրագործմամբ էլ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարն ամենայն հավանականությամբ կիսվել է իր ադրբեջանցի պաշտոնակցի Ջեյհուն Բայրամովի հետ, որը մեկնել էր Մոսկվա Լավրովի ձեռքը ուժեղ սեղմելու։ Այսպես, այսօր Լավրովը Եվրոպայի անվտանգության նվիրված ասուլիսում հայտարարել է ադրբեջանական կողմի պատրաստականության մասին ապահովելու Ղարաբաղի հայերի իրավունքները։ Մեջբերեմ Լավրովի խոսքը։ Ադրբեջանական կողմը պատրաստ է դրան, պատրաստ է քննարկել դա, երաշխիքներ տալ Ղարաբաղի հայերին կապված այն իրավունքների հետ, որոնք ունեն Ադրբեջանի մյուս քաղաքացիները, ասել է Լավրովն ու հետո հավելել. Իզուր չէ, որ Հայաստանի ղեկավարությունը վերջին շրջանում ավելի շատ խոսում է Ղարաբաղում հայերի իրավունքների, քան կարգավիճակի մասին, հավելել է Լավրովը։ Ես հիշեցնեմ, որ Սերգեյ Լավրովի ինքը չի արտաբերում Լեռնային Ղարաբաղ տեղանունը, մինչդեռ իր երկրի ղեկավարն է նոյեմբերի 9-ի փաստաթղթում ստորագրել այդ փաստաթղթի տակ, որտեղ Լեռնային Ղարաբաղը մի քանի անգամ նշված է եղել, և սրա հետ մեկտեղ նաև կրկին իրենց պարտավորությունները որոշակիորեն բարդում են նաև մյուս կողմերի վրա։ Այսպիսով, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը կարծես ակնարկում է, որ Հայաստանում պատրաստ են ադրբեջանական կարգավորման տարբերակին, քանի որ խոսում են բացառապես իրավունքների, ոչ թե կարգավիճակի մասին։ Այդ նույն Լավրովն է ասում, որի ղեկավարը իր հերթին ասում է, որ կարգավիճակ հիմա քննարկել պետք չէ, այդ կարգավիճակի հարցը պետք է թողնել հետագա սերունդներին։ Հետո նույն միջոցառման ժամանակ Լավրովն ավելի խորն է անդրադարձել հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացին, ասելով, թե Փաշինյանն ու Ալիևը Սոչի էին բերել հենց Պրագայի փաստաթուղթը, որտեղ նշված դրույթներով Հայաստանը ըստ էության Արցախը ճանաչում էր Ադրբեջանի կազմում, քանի որ Ալմաաթի հրճակագրում ասվում է, թե պետությունները ճանաչում են իրենց պետական սահմանները խորհրդային միության ադմինիստրատիվ սահմաններով։ Ես առաջարկում եմ լսել մի դրվակ։ Когда они приехали в Сочи, президент Алиев и премьер Пашинян, они привезли из Праги тот самый документ, в котором говорилось, что они хотят подписать мирный договор, руководствуясь уставом ООН и руководствуясь Алма-Атинской декларацией. А Алма-Атинская декларация о создании СНГ четко говорит, как я уже упоминал, что границы между новыми государствами будут основываться на административных границах между союзными республиками бывшего СССР, где Нагорно-Карабахская автономная область однозначно является частью Азербайджанской Советской Социалистической Республики. Поэтому, когда, подписав эту договоренность, нам армянские коллеги говорят, а вот пусть Россия подтвердит свои предложения по статусу Карабаха, ну, вы сами понимаете, это немножко не из оперы ведения переговоров, а из другой оперы. Լավրովի խոսքի մեջ ճշմարտություն կա, բայց եթե մենք նրան հավատանք անվերապահորեն, այո, տրամաբանական է, որ Ալմաաթիի հրճակագրով կողմերը ճանաչելու էին միմյանց տարածքային ամբողջականությունը հենց ԽՍՀՄ ադմինիստրատիվ սահմանների շրջանակում, և սա հայկական կողմից ստիպված քայլ է եղել, սակայն նույն ԽՍՀՄ-ը օրենսդրությամբ խորհրդային միությունից նույն ընթացակարգով անկախացել են և Հայաստանի Հանրապետությունը, և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, և Ադրբեջանը ինքնին։ Լավրովը երևի մոռանում է, որ ԽՍՀՄ տարիներին Լեռնային Ղարաբաղը ինքնավար մարզ էր, ասել է, թե ուներ նույն իրավունքներն ու հնարավորությունները, գրեթե նույն, համարյա ամբողջությամբ նույն, ինչ առանձին վերցրած Ադրբեջանը, սակայն այդ երկրի սահմաններում, նրանց սահմաններից ներս, ինչպես որոշել էր խորհրդային ղեկավարությունը Հայաստանի բնական պատմական տարածքները պոկելով Հայաստանի խորհրդային հանրապետությունից։ Սա տարրական մանիպուլյացիա է, պատասխանատվությունը թողնելով այլոց վրա։
Լավ, եթե անգամ համարենք, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները վարում են դավադիր քաղաքականություն ու հանձնում են Արցախը, սակայն ինքը Ռուսաստանի Դաշնությունը եւս պնդում է, չէ՞, որ սահմանները պետք է դեմարկացվեն ու դելիմիտացվեն։ Ռուսաստանի Դաշնությունը այդ դելիմիտացիան չի պատկերացնում, չէ՞, Արցախը Հայաստանի կազմում, բայց մեղադրում է Հայաստանի իշխանություններին, որ Ալմատիի հռչակագրով սահմանների ճանաչումը Արցախը թողնելու է Ադրբեջանի կազմում։ Լավրովն ասում է, որ սահմանագծման ու սահմանազատման համար անհրաժեշտ քարտեզները Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբում են։ Հետևաբար ինքնանձամբ կարող է, չէ՞, մտնել ռուսական գենշտաբի արխիվ ու տեսնել, ասենք, Գեղարքունիքում, Վայոց ձորում, Սյունիքում ու այլուր, որտեղ է խորհրդային գլխավոր շտաբի քարտեզներով անցնում հայ-ադրբեջանական ադմինիստրատիվ սահման։ Հետո Հայաստանում ռուսական ագենտուրայի միջոցով կարող է, չէ՞, ճշտել, թե որտեղ են հողի վրա հիմա եկել ու կանգնել ադրբեջանական զինված ուժերը։ Կարող է, բայց չի անում, քանի որ ձեռնտու չի, քանի որ Հայաստանն այս կարգավիճակում ավելի ենթարկվող է, ավելի համաձայն ող ու ավելի գլխի կոր։ Այս կարգավիճակում Ռուսաստանը Հայաստանից կարող է ստանալ ինչ սիրտն ուզում է։ Ռուսներին հզոր Հայաստան պետք չի, ընկերներ, պետք է թշվառ Հայաստան, կառավարելի Հայաստան, Հայաստան, որն ունակ չի ինքնիշխան որոշումներ կայացնել։ Եվ հենց այս է նաև պատճառը, որ Լավրովը տանել չի կարողանում արևմտյան միջնորդությունը, որը տալիս է Հայաստանին հնարավորություն գոնե այլ հարթակներում ևս սեփական կարծիքն ազատորեն բարձրաձայնել, ոչ թե վախենալ, որ ամեն կարծիք հայտնելուց Ռուսաստանը կարող է Ադրբեջանին մի հերթական անգամ, ներողություն եմ խնդրում արտահայտության համար, քսի տալ հայկական հողերի վրա։ Այս պնդման ապացույցն է ծառայում Լավրովի մեկ այլ հայտարարություն, որով ինքը ասում է, որ ներկայումս թե ֆրանսիացիները, թե ամերիկացիները ու թե Եվրամիությունը փորձում են կոմպենսացնել իրենց կողմից թաղված Մինսկի խումբը եւ խցկվել միջնորդական գործընթացում։ Փորձում են վերցնել եւ սեփականաշնորել կարծեսային համաձայնությունները, որոնք կողմերը ձեռք են բերել Ռուսաստանի միջնորդության։ Լավրովը ունի պլաններ, որոնք խաթարվում են արևմտյան միջնորդությամբ։ Ինքը մեղադրում է արևմուտքին, որ վերջիններս տապալել են ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆորմատը։ Մինչդեռ պատերազմից անմիջապես հետո հենց ինքը Լավրովն էր, որ հայտարարեց, որ Մինսկի խումբը չկա, այն չի գործում, իդեպ ջուր լցնելով հենց ադրբեջանական ջրաղացի։ Ու պարզ է, որ Ալմատիի հռչակագիրը չի կարող բավարարել ռուսական կողմին, քանի որ հենց Ռուսաստանն է այժմ խախտում այդ հռչակագրի դրույթները, օկուպացնելով Ուկրաինայի տարածքները, որոնք իդեպ ճանաչել էր 1991-ի այդ նույն հռչակագրով։ Ռուսաստանը, ինչպես բազմիցս նշել ենք, տրամադրված չի լուծելու խաղաղության հարցը, այլ պարզապես պահպանելու իր լոգիստիկ պահանջներն ու շահերը տարածաշրջանում։ Չմոռանանք, որ ռուսները մշտապես նշում են հենց տրանսպորտային ապաշարջապակման ու դեմարկացիայի ու դելիմիտացիայի մասին, ոչ թե խաղաղության, և երբ արդեն հայերը նույնպես խոսում են դեմարկացիայի ու դելիմիտացիայի մասին, ռուսները մեզ սկսում են մեղադրել, թե այդ կերպ հայերը, Հայաստանի իշխանությունները Արցախը թողնում են Ադրբեջանի կազմում, իբրև նույն Լավրովը չէր, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթից հետո ամեն ելույթի ժամանակ ասում էր՝ դեմարկացրեք ձեր սահմանները, քանի որ մենք հայ-ադրբեջանական սահմանի տեղը չգիտենք։ Ի վերջո, պետք է կողմնորոշվել, հիմա ռուսական կողմն ուզում է հայ-ադրբեջանական սահմանի հստակեցում, թե չի ուզում։ Ուզում է իր պատկերացրած պրո-ադրբեջանական տարբերակով, թե արդարության սկզբունքով։ Այս պետության քաղաքականությունն իրապես անհասկանալի է, թե պետ պակաս անհասկանալի չի նաև մեր իշխանությունների վարկը, որոնք իրապես կանգնել են բացառապես արցախայերի իրավունքների հարցի վրա, մի կողմ դնելով կարգավիճակին առնչվող հարցը։ Սակայն կարիք կա ընդգծել, որ հայկական պատկերացումներում Արցախի կարգավիճակը մի բան է, իսկ ռուսականում մեկ այլ բան։ Ու մի փնտրեք հեշտ լուծումներ, բարեկամներ, լավ նորություններ մշտապես։ Ես եւ դուք լայն հասարակությունը չունի բավարար տեղեկություններ բանակցային գործընթացից հստակ եզրահանգումներ անելու համար։ Մեր եզրահանգումների նյութ է տալիս բացառապես պաշտոնական տեղեկատվությունը, որևէ վերլուծաբան կամ մեկնաբան երբեք չի կարող ասել, թե ինչ է լինելու ու երբ, ինչպես ու ում կողմից։ Մենք ելնում ենք բաց տեղեկությունների վերլուծությունից, հետևապես ենթադրություններ պետք է անենք ինքներս։